Բարևձեզ։ Հայաստանի Հանրապետությունում իրականացվող տնտեսական բարեփոխումների շրջանակում միական է հանրային ծախսերի կառավարման արդյունավետության բարձրացման խնդիրը։ Դա կարող են իրականացնել համապատասխան տնտեսական գիտելիքների և գործնական հմտությունների տիրապետող մասնագետներ։ Գիտելիքը ներուժ է, հմտությունը՝ վստահություն։ 90-ականների կեսերից ֆինանսների և էկոնոմիկայի նախարարությունն իրականացնում է բարեփոխումների մի ծրագիր, որի նպատակն է բյուջեի մշակման և կատարման, հաշվապահական հաշվառման և ֆինանսական կառավարման բնագավառում ներդնել արդի ստանդարտներ և փորձ։ Այս առումով նախանշված դեր ունի նախարարության կառավարման ներքո գործող ուսուցման կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպությունը, որի գործունեության հիմնական նպատակները այժմ կներկայացնենք ձեզ։ Կենտրոնը հիմնադրվել է 2003 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգների գանձապետարանի տեխնիկական աջակցությամբ։ Ուսումնական կենտրոնում անցած ժամանակահատվածում վերապատրաստվել են պետական ֆինանսների կառավարման բնագավառի 2500-ից ավելի մասնագետներ։ Առաջիկա տարիներին նախատեսվում է ընդարձակել հանրային ֆինանսների կառավարման ոլորտում տրամադրվող դասընթացների ցանկը, իսկ վերապատրաստվողների թիվը հասցնել 6-7 հազարի։ Կենտրոնը ժամանակակից կահավորված կառույց է, որն ունի 15-18 տեղանոց, 5 հարմարավետ լսարան, համակարգչային սենյակ 15 ցանցավորված համակարգիչներով, միջին չափի քննարկումների սենյակ կլոր սեղաններ անցկացնելու համար, 30 տեղանոց դահլիճ սինխրոն թարգմանության համակարգով։ Բարեփոխումների հաջողության համար անհրաժեշտ է ունենալ վերապատրաստման բազմաթիվ ծրագրեր հանրային ֆինանսների կառավարման ոլորտում ներգրաված մասնագետների, ինչպես նաև միջին և բարձր կառավարչական անձնակազմի համար։ Ներկայում կենտրոնում կազմակերպվում է 10 դասընթաց մատուցման լսարանային հեռավար և ինքնուսուց մեթոդներով, 1-ից 10-որ տևողությամբ կախված թեմայից, դրա բովանդակությունից և ծավալից։ Այդ դասընթացներն են. ծրագրային բյուջետավորում, բյուջեի ձևավորում և բյուջեի կատարում թեմաներով վերապատրաստման դասընթաց իրականացվում է տեսական և գործնական տարբերակներով, յուրաքանչյուրը 10-որ տևողությամբ։ Հանրային հատվածից առայողների լայն շրջանակի համար մշակվել է նաև բյուջետային ինքնուսույց, որի նպատակն է ստեղծել տեսական հիմքեր առաջիկա նեղ մասնագիտացված վերապատրաստումների համար։ Ծրագրերի կառավարում դասընթացի նպատակն է զարգացնել ծրագրեր նախաձեռնելու, պլանավորելու, իրագործելու և գնահատելու հմտություններ։ Դասընթացն անցկացվում է լսարանային և հեռավար հիմունքներով։ Լսարանային դասընթացը տևում է 5 օր։ Հեռավարը նյութը յուրացնելու համար տրամադրվում է 2 ամիս, մասնակցի հայեցողությանը թողնելով սովորելու վայրի և ժամերի ընտրությունը։ Ներքին աուդիտի անցկացման աշխատանքներում ներգրաված մասնագետների համար անց է կացվում պետական ներքին աուդիտ լսարանային դասընթաց 3 օր տևողությամբ։ Ուսումնասիրվում են պետական ներքին աուդիտի ընթացակարգը, հիմնական դրույթները և ներքին աուդիտի անցկացման կարգը։ Պետական ներդրումների կառավարում թեմայով դասընթացը նախատեսված է պետական հատվածում աշխատող տնտեսագետների և ֆինանսիստների համար։ Այն ունի երրորդ տևողություն։ Պետական ներդրումները բավականին արդիական և տնտեսավարման ներկապայմաններում օրեցօր առավել մեծ պահանջարկ ունեցող ոլորտ է, որոնց կառավարման, պլանավորման և բյուջետավորման հետ կապված խնդիրները արծարծվում են դասընթացում։ Կիրառվում է նաև դասընթացի հեռավար ուսուցման տարբերակ։ Հանրային ոլորտի հաշվապաների որակավորման բարձրացման նպատակով կազմակերպում է հաշվապահական ստանդարտներ ներածական դասընթաց 5-օր տևողությամբ։ Դասընթացը ներկայացնում է հանրային ոլորտի հաշվապահական հաշվառման առանձնահատկությունները, մատուցվում են հանրային հաշվառման ստանդարտների կիրառման տեսական և գործնական գիտելիքներ։ Ուսուցման կենտրոնն անցկացնում է նաև հետևյալ դասընթացները. հանրային հաշվառում հարկեր և վճարներ, լսարանային և ինքնուսույց, բյուջեի վերլուծություն լսարանային, պետական գնումների կազմակերպում լսարանային ինքնուսույց, բյուջետային նոր դասակարգում լսարանային ինքնուսույց, կառավարչական անգլերեն լսարանային։ Լսարանային հեռավար կամ ինքնուսույց եղանակով վերապատրաստման համար կենտրոնը հրատարակել է տպագիր նյութեր, շնորհիվ դրա իրականացվում է նաև նյութերի և տեղեկատվության լրացուցիչ առաքում կառավարման մարմիններին և մարզպետարաններին։ Հաշվի առնելով վերապատրաստման ծրագրերի առաջիկա ընդլայնումը և վերապատրաստման կարիք ունեցող մասնագետների նախատեսված մեծ թիվն ու սփռվածությունը, կենտրոնը նպատակ ունի ընդլայնել իր հեռավար ուսուցման ծրագրերը։ Կախված մասնակցի աշխատատեղի համակարգչային զինվածության աստիճանից, հեռավար ուսուցումը կիրականացվի էլեկտրոնային տարբերակով, սկավառակներով կամ տպագիր ինքնուսույց նյութերով։ Գործում է կենտրոնի 3W-training-kids-center.am ինտերնետային էջը հայերեն և անգլերեն լեզուներով, կամ պարզապես զանգահարեք 24 51 62 հեռախոսահամարով։
Ուսուցման կենտրոնը համագործակցության է հրավիրում հանրային ոլորտի մասնակիցների վերապատրաստումներ իրականացնող տեղական և միջազգային կառույցների ու կազմակերպությունների։ Իսկ եթե դուք հանրային ֆինանսների ոլորտի մասնակից եք, ապա օգտվեք ձեր վերադաս կառավարման մարմիններին տրամադրվող վերապատրաստման հրավերներից։ Մասնակցեք ձեզ անհրաժեշտ թեմայով ու նախընտրելի ժամանակահատվածում կազմակերպվող վերապատրաստումներին։ Գիտելիքը ներուժ է, հմտությունը՝ վստահություն։ Կհանդիպենք։